Ողջույն։ Էկրանին Տավուշի մարզի Ոսկեպար համայնքում գտնվող Սուրբ Աստվածածին եկեղեցին է։ Գտնվում է հայ-ադրբեջանական շփման գծի հարևանությամբ։ Եկեղեցին 6-7-րդ դարերի է։ Նիկոլ Փաշինյանը հանձնում է Ոսկեպարը, համարում է, որ այն ադրբեջանական է, հետևաբար համարում է, որ եկեղեցին էլ հին ադրբեջանական է, մերը չէ։ Ադրբեջան ինքը սեփականաշնորում է հայկական ինչ կա՝ տարազները, ուտեստները, երաժշտությունը, սա ասում է իմն է։ Հայաստանում կա մի հոգի, անհավանական է, որ դա երկրի վարչապետն է, որ մեր երկրի 6-րդ դարի եկեղեցին ասում է, սա Ադրբեջանի մեջ է մտնում։ Ադրբեջանը ստեղծվել է այս եկեղեցու կառուցումից 14 դար, 1400 տարի հետո, բայց Փաշինյանը այն հանձնում է Ադրբեջանին, ասելով, թե իրենցն է։ Հիշեցնեմ, մեկ էլ Ալիևն է ասում, որ դա իրենցն է, ու մեկ էլ երևի Էրդողանը։ Չէ, պատկերացրեք, ոչ Հայաստանի նախկին ղեկավարներից, ոչ անգամ Պուտինը չեն ասում, ասում են մեկ ինքը, մեկ Ալիևը, Նիկոլ Ալիև։ Սա ֆիքսեցինք, անցնենք առաջ։ Այսօր գնացել հանդիպել է Ոսկեպարի Բաղանիսի Ոսկեվանի բնակիչների հետ, իրանց գյուղում եկել։ Ինձ անհանգստացրեց ինչը, երբ 4 գյուղի բնակիչների հետ հանդիպում է, շատ փոքր դահլիճում, քիչ թվով մարդիկ էին հավաքված։ Միայն Բաղանիսում շուրջ 1000 մարդ է ապրում, Ոսկեպարում 800, բայց մի 100 հոգի մարդ չէր հավաքվել։ Վաղը մյուս օրը հանձնում է, բայց մարդ չի գնում հանդիպման։ Բա ոսկեպարցիները, զանգել ասում են, տեսակ ոնց է փոխվել մեր համայնքի ժողովուրդը, 1-2 հոգի էին գնացել Նիկոլին տեսնելու։ Իհարկե ասացի, դա շատ վատ է, որովհետև մի 2 հոգի գնացել են, մի քանի հոգու տարել են, մի քանի հոգու էլ ստեղից ընդեղից են տարել, բայց 2021 թվականին շուրջ 70% ձայն է տարել Տավուշից։ Պետք է գնային մարդիկ, օձիքից բռնեին ու ասեն, հլարի տեսնեմ, դու մեզ ուրիշ բան ես խոստացել, ես հիմա ինչ ես ուզում։ Ընդհանրապես, սա միայն Ոսկեպարի Բաղանիսի հարց չէ, մեր երկրից տարածքներ է հանձնում, վախեցնելով, թե պատերազմ կլինի։ Շուրն ու հանձնեց Գորիսցիների խնդիրներ, Սոտքի հանքի կեսը հանձնեց Վարդենիսցիների խնդիրն է, Ջերմուկի մի մասը հանձնեց Վայոց Զորցիների խնդիրն է։ Հիմա էլ հասան Ոսկեպարին։ Ժողովուրդ ջան, երկիր է հանձնում։ Հայաստանի վարչապետը համարում է, որ 6-րդ դարում մեր նախապապերի սարքած եկեղեցին ադրբեջանական է։ Աշխարում 200-ին մոտ պետություն կա։ Խնդրում եմ, որևէ այլ պետության ղեկավարի անուն տվեք, որ հայտարարի, թե իր երկրի այսինչ տարածքը իրենը չէ, չկա տենց բան։ Հակառակը, գրեթե բոլոր երկրները ինչ որ վիճելի տարածքները համարում են իրենցն է, բարձրաձայնում են ու մշտապես առնվազն խոսում դրանից։ Ճապոնիան ասում է, Ուկրաինան ասում է, Կիպրոսն ասում է, Սերբիան ասում է, Մոլդովան ասում է, Արգենտինան ասում է, Վրաստանը ասում է, Ռուսաստանը ասում է, պետության ղեկավարի մակարդակով, բայց չեք լսի, որ մեկը ասի, իմ երկրի այս տարածքը այլ պետության է, չկա նման բան։ Մենակ մի Նիկոլ իր շրջապատով։ Եթե անգամ լինի պետություն, որտեղ երկրի ղեկավարը դրածո է, այլ պետության կողմից կամ այլ պետության ագենտ է, մեկ է անգամ նա նման հայտարարություն չի անի իր կյանքից վախենալով։ Մեր երկրի վարչապետ աշխատողը ասում է, մեր երկրի այս տարածքները մեզ չեն պատկանում, ձեր տները ձեզ չեն պատկանում, ձեր զավակները ձեզ չեն պատկանում։ Կարող է Երևանաբնակ մի հոգի հիմնավոր ասի, որ Նիկոլը Երևանը չի հանձնելու։ Ինչ օրինակ պետքա հանձնի Արցախը, Վարդենիսը, բայց չհանձնի Երևանը։ Գաղտնիք չէ, նա կողմնորոշվում է Ալիևի ասացներով։ Է Ալիևի համար Հայաստանը արևմտյան Ադրբեջան է։ Նիկոլ, հիմա սրա վերջը ո՞նց է լինելու։ Խաղաղություն է իր հաստատելու, կադաստրի թուղթ, բան, ինքնիշխանություն, բան, այն էլ։ Ոչ միայն ինքնիշխան չենք, այլ մանրից մտնում ենք թշնամու պետության կազմ, որպես գավառ։ Ուղղակի չի կարող միանգամից Երևանը վերցնել, դրա համար հերթով գալիս է։ Նիկոլը գնացել հասել, հայտնվել է ժողովրդին ու ասում է, պետք է 4 գյուղերը հանձնենք, որ պատերազմ չլինի։ Հարցնում են, բայց որ հանձնենք, պատերազմ չի լինելու, պատասխանում է, երաշխիքներ չկան, բայց հույս կա։ Կհանձնենք, սարերով ճամփա կբացենք կամ թունել կսարքենք, որ Ադրբեջանը չկրակի։ Ինձ հետաքրքիր է մարդկանց դեմքի արտահայտությունը, որոնք գնացել են Նիկոլի հետ հանդիպման ու ասում է, պետք է ձեր գյուղերը հանձնենք։ Ու ցույց է տալիս մի հատ քարտեզ, որը ասում է, սա Հայաստանի քարտեզն է։
Հիմա այդ մարդիկ, մեր հայրենակիցները, որտեղ են ապրում? Նիկոլը հենց այստեղից խոսում է, պատրաստ է հանձնել, Ադրբեջանը վրաս հայտարարում է, թե պատմական շանս կա խաղաղության։ Հենց հանձնում է, էլի ոգևորվում են, թե մի ռոպե ընդեղ էլի թեմաներ ունենք։ Արձակագիր Լևոն Ջավախյանն ասում է, ամենախաղաղ տեղը հիմա Ստեփանակերտն է։ Ճիշտ է ասում, ոչ մի հայ չկա, տեսեք ինչ խաղաղ է։ ԲՏԱ նախարարը խոսում է ռուսական ալիքների փակման հնարավորության մասին ու ասում է առաջին տեղում Հայաստանի արժանապատվությունն է։ Լուրջ մխիթար։ Հենց այդ պահին, որ այդ բարերը արտաբերում էր, ղեկավարը դգնացել Հայաստանի հպարտ ժողովրդի ներկայացուցիչներին փշիփշեր անում, որ Ալիևի կապրիզը կատարի։ Բացի հողերի հանձնումից մյուս թեմային անդրադառնամ։ Երեկչի առաջին օրն էլ գնացել էր Դիլիջան ու հայտարարել, որ ոչ մի բուհ պետք է Երևանում չլինի։ Բոլոր բուհերը հանելու է ընդհանրապես Հայաստանի որևէ այլ վայրում, որևէ այլ քաղաքում, այլ միայն ակադեմիական քաղաքում պետք է բուհ լինի։ Իրականում այս հարցի դեմ մարդիկ շատ չեն ըմբոստանում, որովհետև ասում են մեկ է չի լինելու։ Նախ սրանք այդքան չեն դիմանա, որ այդ ծրագիրը ավարտեն։ Բացի այդ չեն անի, որովհետև խոստացած ոչ մի բանը չեն արել։ Ինչքան ինժեներական քաղաք արեցին, այնքան էլ ակադեմիական քաղաքը կսարքեն։ Շուրնուխի 13 տան պատմությունն է, 4 տարի ասում են լուսամուտը դրին։ Ժողովուրդ ջան, բայց հարց տամ, իսկ ինչ պրոբլեմ կա, որ չանի։ Ես էլ ասում եմ, անելու է, զորով, շարով, քանդելով իհարկե, համակարգերը քանդելով, շենքերը չէ, կպահի, կծախի։ Եթե սրանից 6 տարի առաջ որևէ մեկ ասել, որ Ալեն Սիմոնյանն ու Գագիկ Մելքոնյանը աշխարհի ամենահզոր ատոմային պետության վրա մատ թափ կտան, խնդալներս կգա։ Հիմա մատ են թափ տալիս, ու իհարկե դա խնդալու կլիներ, եթե մեր երկրի ու առհասարակ հայերի հաշվին չլիներ, չանդրադառնալ մեզ վրա։ Այն որ ասում են, ինչիդ վրա ես վստահ, որ մատ ես թափ տալիս, 2 կոպեկ փող ես աշխատել բյուջեի հաշվին, ու գիտես դու ես որ կաս։ Բայց սենց արեցին, էլի որ այս օրին ենք հասել։ 5 տարի առաջ ոչ մեկ չէր մտածի, որ կգա մի իշխանություն ու Ղարաբաղ կտա, բայց եկել են ու տվել են։ Հիմա ի՞նչն է խանգարում, որ նույն իշխանությունը 10 հատ պետական ու 50 հատ ոչ պետական բու տեղներից հանի։ Նադականի, ու կանի ոչ թե նրա համար, որ աշխարհում փորձված մեթոդ է, ոչ մի երկրում նման բան չկա։ Աշխարհի ամենահզոր բուհական համակարգ ունեցող երկրներում, որտեղ ձգտում են միլիոնավոր ուսանողներ, սաղ մի տեղում կենտրոնացված չէ։ Նա ոչ թե բուհերը քանդում է ու մի տեղ հավաքում կամ միավորում մեկ բուհի մեջ, որովհետև հասկացել են, որ լավ տարբերակ է, այլ որովհետև դա մեկ հոգու Նիկոլի մուռն է։ Նա ոչ թե ռուսների հետ հարաբերություններ փչացնում է, որովհետև այդպես է պահանջում մեր ազգային շահը, այլ դա իր համոզմունքն է։ Որ մեկիս շահի համար է Ղարաբաղը հանձնել ու Հայաստանը դարձել անպաշտպան։ Դա էլ է իր համոզմունքը։ Ու հենց այս պահին, որ Տավուշից զորքերը հետ են քաշում, խրամատները փորում են արդեն մեր գյուղերի մեջ, դա էլ է իր համոզմունքը։ Պատերազմից հետո ռուսական բազային տեղադրել նոյեմբերյանի հատվածում, դա արդեն դուրս են բերել։ Ու պետք չէ զարմանալ, որ Փաշինյանը բուհերը քանդում է։ Եթե Հրաչյա Աճարյանն ասեր, հայոց լեզվի ինստիտուտը պետք է քանդել, մենք այդ ժամանակ կհասկանայինք։ Եթե ես ինչ է ասում, կասեինք, ակադեմիկոս մարդ է։ Բայց ինստիտուտները քանդելու մասին խոսման Նիկոլը որը կրթություն չունի, ինչի վրա զարմանա։ Եթե Արամ Սիմոնյանն ասեր, պետք է քանդել Երևանի պետական համալսանը, կզարմանայի։ Բայց որ Երևանի պետական համալսանից դուրս մնացած Նիկոլն է դա ասում, ես չեմ զարմանում։ Ինքը կարող է մուրը հանում համալսանից դուրս մնալու համար, ոնց 2008 թվականին իրենց չմիանալու համար Մանվելից մուրը հանեց, բանտում այնքան պահեց, մինչև մահացավ։ Ասում է Սերժը, սաղ կուսակցականացրել է բուհերը, բա հիմա նայեք հոգաբարձուների խորհուրդները, թե ինչ է կատարվում, սաղ կամ ԿՊԱ-ական են, կամ իշխանականներ։ Հիմա էլ կարող է սարքել մեկ բուհ ու ասենք Արփի Դավոյան, Հովի Կաղազարյան, Լենա Նազարյան նշանակել ռեկտոր, այդպիսի կադրերը իր մոտ լի են ու ցտեսություն, կրթություն։ Դրա համար, երբ ասում ենք, չի հասցնի, չեն թողնի, ինձ հետաքրքրում է, ով չի թողնի, ուսանողները, ոսկեպարծիները, Ռուսաստանում ապրող հայերը, ինչի Արցախի 120 000 հոգին թողնում էին, ինքը դա է անելու։ Իսկ պատճառը միայն մուրը հանելը չէ,
վստահ են, պլաններ ունեն բուհական շենքերը ծախելու կամ հանձնելու, կրթությունը քանդելու ու գնում է ուղիղ այդ ճանապարով։ Քանդելով լինի, ինչով լինի, իրենք լուծելու են իրենց բիզնես հարցը։ Հենց Խաչատուր Սուքիասյանին հարցեք, չես ուզի բուհերը փակեն ու նաև Սարյան, Ալեք Մանուկյան, Աբովյան, Տերյան ու կենտրոնի ուրիշ լավ փողոցներում էլ վարձով տրվող տարածքներ ունենաս։ Գուցե շենքերը պետք են մեր թշնամի հարևանների հետ մերձենալու համար։ Գան վարձով վերցնեն ու ասենք կազինո բացեն կամ բորդել։ Հլը թուրքերին հարցրեք, չեք ուզի սահմանը բացելուց հետո Երևանի ամենակենտրոն ու մայր բուհի շենքում կազինո բացեք, իսկ ինչու ոչ։ Իսկ ինչ բիզնես պետք ուզենան էստեղ Հայաստանում դնեն թուրքերը։ Գրախանութ, կրթօջախ, բարձր տեխնոլոգիական ընկերություն։ Իսկ թե ակադեմիական քաղաքը կսարքվի թե չէ, Նիկոլենց չել հետաքրքրում, ինչպես որ չի հետաքրքրել վատ հետևանքներով բոլոր արածները։ Լրիվ ծառայություն մատուցող երկիր ենք դառնում։ Դե որոշեք, թե թուրքերին ու ադրբեջանցիներին ինչ ծառայություն պետք է մատուցել։ Կարճ ասած, մենք ասում ենք, դե Նիկոլ նայելի, ամեն ինչ սպասելի է, չգիտեք իրեն, բայց իր կայացրած որոշման հետևանքները առաջին հերթին մենք ենք կրում։ Ինքը կրում է պատասխանատվությունը, վաղ թե ուշ դա լինելու է, ու վստահ եմ շատ ցավոտ, բայց այս պահին հետևանքները միայն մենք ենք կրում։ Ինքը շարունակում է իր ճոխ կյանքը, ամեն վատ որոշումից հետո պլյուս մի ջոկատ թիկնապահ ավելացնելով։